Հայաստանի պատմության լուսավորեջերից մեկը անկախությունը եւ դրա դիմաց վճարած գինը ազգային գիտակցության ու գաղափարախոսության մեջ վեր է բոլոր տեսակի արժեքներից։ Անկախության հռչակագիրը եկավ հավերժացնելու ազգերի մեջ հայի լինելույթը, դառնալով այն կարևոր կռվանը, որով հավասարը հավասարի իրավունքով Հայաստանի անկախ հանրապետությունը աշխարհի պետությունների կողքին գրավեց իր արժանի տեղը։ Պատմական նշանակության այդ հռչակագիրը 1990 թվականի Գերագույն խորհրդի հենց առաջին նիստի ժամանակ ընթերցեց Արամ Մանուկյանը։ Հավատարիմ մնալով Հայաստանի անկախության մասին հրճակագրին, հենվելով մարդու իրավունքների և ազատ ինքնորոշման միջազգային նորմերի վրա, նպատակ ունենալով ստեղծել ժողովրդավարական իրավական հասարակարգ, հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Սրանից ուղիղ 19 տարի առաջ Հայաստանի ողջ տարածքում անցկացվեց հանրաքվե։ Համաձայն եք, որ Հայաստանը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս հարցով։ Հանրաքվեին մասնակցելու իրավունք ունեցող 2,056,758 քաղաքացիներից 2,042,627-ը անկախության արժեքի գիտակցումով ասացին այո։ Եվ այսպես, արդյունքները միանգամայն բավական էր Հայաստանը հրճակել անկախ պետություն։ Նախկին ԽՍՀՄ վերանվանվեց Հայաստանի Հանրապետություն։ Արդյունքում ինքնիշխան պետություն լի իրավ անկախությամբ, պետականության կարողը դարձավ ժողովուրդը, որն իր իշխանությունն իրագործում է անմիջականորեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքների հիման վրա։ Անկախ Հայաստանի կայացման ճանապարհը թեև բարդ էր, այնուամենայնիվ հաջողվեց հաղկել և թրծել բոլոր սուրանկյունները։ Հայոց Երագույն, իսկ Հայոց բանակի շնորհիվ նաև զինանշան, նախադրյալներ, որոնք աշխարհում դարձան այցեքարտ։ Շնորհիվ Մարտունակ ու կայացած բանակի մեզ հաջողվեց փառքով պաշտպանել Հայաստանի հարավային դարպասը, իսկ քաղաքական ու տնտեսական բնագավառներում, տարածաշրջանում և առհասարակ ունեցանք մեր ուրույն ձեռագիրը։